Պահպանված միակ լուսանկարում ադրբեջանցիներն աղդամից արձակվում են ասկերանի ուղությամբ։ 1988 թվականի փետրվարի 22-ին էր, երբ Գյորգի Ապրեսյանը ընկերների հետ շտապում էր ասկերան օգնության։ Ճանապարհին հանդիպում են ադրբեջանական զինված խմբին ու դառնում հարձակման տուժողները։ Այդ օրվանից երկրորդ կարգի հաշմանդամություն ունի։ Ասկերանի վերածննդի օրվա արթիվ քաղաքապետի ցուշանը վեր է ստանում։ Իսկ վնասալը այս ցեխս կոտրած։ Ստեղ են կոտրած։ Ջանս լոխ Պենալ ծոկոտած, թոքեր ես ուժի պենարալ, կամոտը չումորվալա։ 88-ի փետրվարի 22-ին ադրբեջանն արցախյան շարժումը խեղդելու փորձ է արել։ Ասկերանում հարգել են պատերազմում հերոսաբար անկածներին, փաստելով, որ քաղաքի մատույցներում կատարվածը ցեղասպանության ձախողում էր։ Պատմական փաստերը ներկայացրել է շարժման ակտիվիստ Լավա Արուշանյանը։ Լեռնային Ղարաբաղի մարզխորհրդի պատմական նիստից 2 օր անց ադրբեջանը փորձել է ազատվել հայերից։ Եկան առաջին մերոնք խոճապի չմատնվեցին, առաջին հակահարվածը տվեցին ու հիմնականում թուրքերի ողնաշարը ստեղ կոտրվեց։ Այս հաղթանակը դարավ մեր հետագա հաղթանակների սկիզբը։ Հաղթանակը համահայկական նշանակության հաղթանակ ես կանվանեի։ Ասկերանի վերածննդի օրվա արթիվ հնչել են շնորհավորանքներ։ Անցյալի դասերը քաղելով ասկերանի ապագան տեսնում են լուսավոր։ Ասում են, այնինչ ադրբեջանցիները չկարողացան իրագործել այստեղ, արեցին Սումգայիթում, Բաքվում և Կիրովաբադում։ 88-ի ոգով ասկերանցիները փաստում են, դիմադրեցին, հաղթեցին միասնականությամբ։ Օրվա խորհուրդը շատ մեծ է, որովհետև կարծես թե դա բեկումնային ժամանակահատված էր մեզ համար։ Եվ եթե մենք չհիշենք այդ օրերը, եթե մենք ամեն անգամ մեր սերունդներին չպատմենք, մենք մեզ հետագայում չենք ների։ Մենք դրանով ենք հիշում և մեծարում մեր այն նահատակներին, ովքեր ընկան այս հողը պահելու և պահպանելու համար։ Նարեկ Սահակյան, Հայկ Բաբայան, օր։